Այն աղետալի արավիրքից, երբ թուրք-ադրբեջանական տանդեմը սանձազերծեց պատերազմ Արցախի եւ հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ այս մեկ տարվա ընթացքում այսօրվա իշխանությունները, պետությունը, պետության ղեկավարությունը գնահատանքի չի արժանացրել ոչ միայն մեր հակառակորդներին, Թուրքիային եւ Ադրբեջանին, այլև այն իրողություններին, որ այսօր կատարվում է Հայաստանում, ինչն է բերել պատերազմի, ինչու մենք պատերազմում պարտվեցինք եւ ինչ ենք հիմա անում հետագայում անվտանգությունը ավելի ամուր հիմքերի վրա դնելու համար։ Դրա փոխարեն, սիրելի հայրենակիցներ, նրանք փորձում են այդ պարտության բեռը գցել ուրիշների վրա, գցել նախնիների վրա, գցել մանավանդ միայն բանակի վրա, ասելով, որ մենք ձախողել ենք բանակաշինությունը, ասելով, որ բանակում խնդիրներ են եղել, ասելով, որ բանակը անձեռմխելի է, այնինչ բանակը մեր եւ ձեր միջոցներով է կառուցվել, ձեր հետ միասին այս ժողովրդի ծոցից է դուրս եկել բանակը, եւ բանակը երբևիցե անձեռմխելի չի եղել, սիրելի հայրենակիցներ։ Բանակը գտնվել է մշտապես վերահսկողության ներքո, քաղաքացիական, ժողովրդավարական, հասարակական, ըստ էության ձեզանից յուրաքանչյուրի ընտանիքից դուք ձեր սեփական դեսպանն եք ունեցել բանակում ձեր որդիների կերպարով, եւ դուք տեսել եք, թե ինչ է կատարվում բանակում։ Բանակը կառուցվել, զարգացել է, բանակը կարողացել է Արցախ ազատագրել, Հայաստանի Հանրապետության սահմանները անառիկ պահել, եւ կարելի է ասել, որ Հայաստան Արցախ անվտանգային մի հզոր միջավայր ձևավորել, որը որ գործուն է եղել մեր տարածաշրջանում, եւ հիմա իհարկե այլ գործոն է Հայաստանը առանց Արցախի կամ Արցախը այսպես անկլավային վիճակում, եւ ընդհակառակն է տեղի ունեցել, այս իշխանություններն են բանակը քանդել, հարվածել ամեն օր բանակին կադրային փոփոխություններով, պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի, պաշտպանության բանակի եւ այլ հրամանատարների արագ փոփոխություններով եւ քաղաքական կախվածության մեջ գցելով նրանց, կառուցվածքային փոփոխություններով ուրճացնելով կենտրոնական ապարատը եւ կրճատելով մարտական մոբիլիզացիոն ստորաբաժանումները, փոփոխություններ անելով եւ ոչ արդյունավետ սպառազինության գնումներ կազմակերպելով, եւ ի վերջո նաեւ իրենց քաղաքականության համահունչ բանակը PR-ի մակարդակի հասցնելով, նրա զարգացման գործընթացը իջեցնելով սովորական տնտեսական մակարդակի, եւ այդ է պատճառներից մեկը, որ այս պատերազմում պարտություն կրեցինք։ Պարտություն կրեց ոչ թե բանակը, սիրելի հայրենակիցներ, այլ պետությունը, պետական կառավարման ցածր մակարդակը, պետության բոլոր հնարավորությունները ռազմական ռելսերի վրա չտեղափոխելը, բանակին միայնակ թողնելը։ Կարելի է ասել, որ այս օրերին հնչում են այսպիսի խոսքեր, որ բանակը խոսք էր տվել ոչ մի քայլ ետ սկզբունքով պայքարելու, 260 կիլոմետրից ավել տարածքում ոչ մի քայլ ետ սկզբունքով հրամանատարներն ու զինվորները կռվել են։ Իսկ ո՞ր էր այս պետության ղեկավարությունը, երբ մխրճում տեղի ունեցավ հարավային հատվածում եւ չկարողացան գնալ բանակին թիկունք կանգնել, վերախմբավորում անել եւ բանակի այդ դժվար հատվածին բանակի կողքին եւ հրամանատարի զինվորի կողքին կանգնել, այնինչ սեփական կամահարանքի վերածեցին, չափից ավելի սկսեցին գովաբանել իրենց գործունեությունը վերջին տարիների ընթացքում, շքանշաններով, մեդալներով պարգևատրելը շարքային հասարակ, ինչպես իրենց մոտ ընդունված է, դրամական պարգևավճարի մակարդակի իջեցրեցին, եւ ամբողջ այդ պարտության
տարածքում ուղությամբ պարգևատրեցին, խրախուսեցին տարբեր կոչումներ եւ տարբեր շքանշաններ տալով։ Այս իրավիճակում չափազանց դժվար պայմաններում ենք մենք այսօր գտնվում, բայց այս ամենից ել կա սիրելի հայրենակիցներ։ Ես ուզում եմ անդրադառնալ երեք կետի, որ այս իշխանությունները բանակի նկատմամբ անփույթ վերաբերմունքով, անգրագետ կառավարմամբ եւ կարելի ասել նաեւ դավադիր գործողություններով չկարողացան ապահովել ոչ բանակի զարգացումը, ոչ պատերազմի ժամանակ հաջողությունները, ոչ էլ այսօրվա անհաջողությունների այն շարանը, որ մենք ունենք արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Ինչ չեն արել, ինչ պետք է անեին եւ ինչ են նշված եղել մեր ծրագրերում, եթե մենք լինեինք իշխանության առաջին հերթին, պետությունը, կառավարությունը, անվտանգության խորհուրդը պետք է բոլոր ուժերը, նաև զինվորական, ռազմական, փորձագիտական բոլոր հնարավորությունները օգտագործեին եւ վերանայում անեին, որի ընթացքում կորոշվեր յուրաքանչյուր պետական կառույցի գերատեսչության դերը, նշանակությունը եւ գործողությունները։ Այդ դեպքում շատ-շատերը այսօրվա իշխանությունների չէին ասի, որ թող ուսանողները վերցնեն այսպես ինժեներական սարքավորումները, բահերը եւ գնան սահման խրամատներ փորեն։ Նրանք իմանային, որ պետությունը ունի այդ բոլոր հնարավորությունները, ինժեներական եւ շինարարական ամբողջ ներուժը եւ նաեւ անձնակազմի մոբիլիզացիա անելով տանել եւ սահմանը կահավորել։ Չեն արել իրենք։ Նոր իրականության մեջ ենք, կառուցվածքային եւ նաեւ աշխարհագրական եւ նաեւ տեղագրական առումով փոխվել է անվտանգության միջավայրը, բայց այս իշխանությունները փոխանակ բանակը ամրապնդեն, փոխանակ կառուցվածքային փոփոխություններով ավելի արդյունավետ դարձնեն, ավելի հզոր դարձնեն նաեւ ամբողջ ռազմական ներուժը, նկատի ունեմ նաեւ այլ ուժային կառույցները, նրանք այլ բան են անում։ Նրանք իրականում, ճիշտ եք ասում, քանդում են, պոպուլիզմի են վերածել։ Ինչ է նշանակում այս դժվար իրավիճակում անցնել 1.5 տարվա ժամկետային ծառայության կամ 5 տարի մեկ մոբիլիզացիա անել։ Այդպես հնարավոր չէ, հարգելի հայրենակիցներ։ Տեսեք, առաջի գծում նայում ես հակառակորդին պարբերաբար նոր, այսպես, զորանոցներ, մշտական տեղակայման վայրեր, նոր դիրքեր են կառուցում։ Ինչ ենք մենք տեսնում հակառակ կողմին? Ոչ մի բան, որովհետև առաջադրանք հստակ չկա բանակին։ Եվ վերջինը, սիրելի հայրենակիցներ, սպառազինությունը եւ սպառազինությունը յուրացնելը, ժամանակակից տեխնոլոգիաները, ճշգրիտ միջոցները սպառազինության եւ դրանք զորավարժությունների ամենօրյա պատրաստության արդյունքում հասնելը կատարելագործման ամենակարևոր գործողություններից մեկն է։ Մեր ժամանակ, այսպես կոչված նախկինների ժամանակ, ամենահզոր զորավարժություններն են անցկացվել։ Էլ չեմ ասում 25, մեր երկրի 25-ամյակի ժամանակ կազմակերպված հզոր զորահանդեսը։ Մենք տեսնում ենք նաև նույն զորավարժությունները հակառակորդի մոտ։ Ինչ է մեզ մոտ կատարում? Միթե մեր բանակի վիճակիչը պատրաստության եւ նաեւ մարտունակության աստիճանը բարձրացնելու եւ ցույց տալու համար խոշոր զորավարժություններ անել։ Ի վիճակի է, սիրելի հայրենակիցներ, բանակը այսօր ի վիճակի է դիմադրել։ Պարզապես առաջադրանքներ չկան եւ այս իրավիճակից դուրս գալու ամենամեծ հնարավորությունը բանակը ունի, որովհետև այն գտնվում է ուղղահայաց ենթարկվածության, հրամանատարության եւ համապատասխան կարգապահության ներքո։ Եվ խոսեցինք բանակի մասին։ Մենք այստեղ յուրաքանչյուրս այս հավաքի ընթացքում առաջնորդներ ենք։
որովհետև ամենա առաջինն ենք գիտակցում, որ այս դիմադրողական շարժումը մենք պետք է ձևավորենք։ Եվ իմ խնդրանքը, մեր բոլորիս խնդրանքը, դուք մեր ամենափոքր ստորաբաժանման հրամանատարներն եք, եթե ձեզանից յուրաքանչյուրը 5, 6, 7, 1 ջոկի կազմով համախմբի, եւ ես մեր դիմադրողական ալիքը, դիմադրողականության ալիքը, այսպես թափանիվի ընդհաց ստանա, ապա մենք մեր արչեւ դրված խնդիրները կկատարենք, թույլ չենք տա Հայաստանի թուրքացմանը, եւ Արցախը ընդմիշտ եւ հավերժ կլինի հայկական։ Շնորհակալություն։